Այսօրերին Դաեշի զինյալներն իրականացրել են մի շարք ահաբեկչական գործողություններ տարբեր երկրներում։ Լիբիայում 3-7 օրը հարձակման է ենթարկվել երկրի արտաքին գործերի նախարարությունը։ Հարձակման արդյունքում գրանցվել է 3 զոհ։ Դաեշն իր վրա է վերցրել ահաբեկչական գործողության պատասխանատվությունը, սակայն այս տեղեկությունը դեռևս չի հաստատել որևէ անկախ աղբյուր։ Հիշեցնենք, որ բռնակալ Մուհամմար Քադաֆի իշխանության տապալումից և նրա սպանությունից հետո 2011 թվականից Լիբիան վերապրում է քաղաքական և սոցիալական ճգնաժամի ժամանակաշրջան, որը ուղեկցվում է քաղաքացիական պատերազմով և տարբեր ռազմականացված ուժերի միջև բախումներով։ Այս օրերին մեկ այլ ահաբեկչական գործողություն էր գրանցվել Իրաքում, ուր հյուսիսային Թալ Աֆար քաղաքում ավտոմեքենայի պայթյունի հետևանքով զոհվել է առնվազն 3 մարդ, իսկ 12-ը վիրավորվել։ Դաեշը պատասխանատվություն է ստանձնել նաև այս գործողության համար։ Թալ Աֆար քաղաքը նախկինում գտնվել է Դաեշի վերահսկողության ներքո և ազատագրվել է ահաբեկչական խմբավորումից միայն անցած տարի Իրաքյան ուժերի կողմից։ Սա Թալ Աֆարում գրանցված առաջին հարձակումն էր քաղաքի ազատագրումից ի վեր։ Այս օրերին անհանգիստ էր նաև Սիրիայում։ Սիրիայի պետական լրատվական գործակալության հաղորդման համաձայն կառավարական ուժերի 3 զինվորներ վիրավորվել են Իսրայելի կողմից ռազմական պահեստի վրա իրականացրած հրթիռային հարձակման հետևանքով։ Դրա հետ մեկտեղ գործակալությունը պնդում է, որ Սիրիայի հակաօդային ուժերին հաջողվել է վնասազերծել Դամասկոսից ոչ հեռու գտնվող պահեստների ուղղությամբ արձակված հրթիռների մեծ մասը, այսպիսով նվազագույնի հասցնելով վնասի աստիճան։ Այս տեղեկությունը հայտնի է դարձել ԱՄՆ-ի նախագահի Սիրիայի զորքերից դուրս բերման որոշումից օրեր անց։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։